Standard and Poor's միջազգային վարկանիշային կազմակերպությունը վերահաստատել է Հայաստանի երկարաժամկետ եւ կարճաժամկետ արտարժույթով ու տեղական արժույթով սուվերեն վարկանիշը BB- կայուն հեռանկարով։ Կառույցը նշել է վարկանիշի ամփոփող թողնելու նպաստած գործոնները՝ լարվածություն Ադրբեջանի հետ սահմանազատման եւ տարածիկ միջանցքի հարցերում, անվտանգության դաշինքների վերագնահատում եւ ավելի սերտ կապեր արևմտյան գործընկերների հետ, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների ներհոսքի պայմաններում ծախսերի ավելացում, որը սակայն հարկաբյուջետային խելամիտ կառավարման արդյունքում պետական պարտքը պահում է համեստ մակարդակում։ Մասնագետների գնահատմամբ վարկանիշի վերահաստատումը դրական է այս փուլում։ Իրավիճակը, որի հիմա վրա նախքին վարկանիշը տվել էին, ըստ էության կայունության պահպանման շնորհիվ պահպանել են իրենք, այսինքն դրական գործընթացները, որի արդյունքում իրենք տեսել տվել էին, ըստ էության պահպանված են եւ որոշակի կտրուկ փոփոխություններ իրենք չեն ակնկալում, որն էլ պատճառ էր վարկանիշը նույնը վերահաստատելու առումով, բայց մյուս կողմից էլ նաեւ նշել են որոշակի ռիսկերի հնարավոր սցենարների մասին, որոնք նաեւ ըստ իրենց հիմնական սցենարները չեն, այսպես ասած, բացասական առումով։ Կառույցն ակնկալում է, որ Հայաստանի համախառն ներքին արդյունքն այս տարի կաճի 6.2%-ով, 2022-23 թվականների միջինացված 10.7% աճից հետո, որը երրորդ ամենաբարձր տեմպն է գործակալության կողմից վարկանիշավորվող 137 երկրների ցանկում։ Որոշակի դանդաղումը հիմնականում պայմանավորված է արտաքին խոշոր առևտրային գործընկերների պահանջարկի նվազմամբ բազային ազդեցություններով։ Պակասել է նաև Ռուսաստանից միգրանտների ու կապիտալի ներհոսքը։ Հայաստանի վարկանիշը թողնելով կայուն զարգացող, դա ազդակ է ներդրումների տեսանկյունից նախ եւ առաջ, ազդակ է միջազգային նորմալ հարաբերությունների տեսանկյունից, ազդակ է Հայաստանի եւ հարակից երկրների հետ փոխհարաբերությունների տեսանկյունից։ Ըստ էության, այս առումով կազմակերպությունը ասում է միջազգային խաղացողներին, որ Հայաստանը մենք համարում ենք կայուն երկիր տնտեսական զարգացման առումով։ Ներքին սպառումը, զբոսաշրջությունը, իրական աշխատավարձի ավելացումը, նաև կառավարության խթանող հարկաբյուջետային քաղաքականությունը կնպաստեն աճին։ Հիմնական ռիսկային գործոնները կապված են հնարավոր լարվածությունների հետ, որոնք սակայն չեն խանգարել վարկանիշին։ Փորձագետի գնահատմամբ սա մի քանի ազդակ է փոխանցում։ Հայաստանը պահում է իր տնտեսական կայունությունը ստեղծված միջավայրում, Հայաստանում կա որոշակի ներքին տնտեսական կայունություն արտաքին միջավայրում ռիսկերի դիմակայման առումով, եւ հաջորդը, որ մենք դեռևս շարունակելու ենք այս ստեղծված միջավայրում դեռևս օգուտներ քաղել արտաքին միջավայրում տեղի ունեցած բացասական քաղաքական եւ տնտեսական հետևանքներից։ Հիմնական ուղերձը հետևյալն է. Հայաստանը անկախ աշխարհակաղակական իրավիճակներից վճարունակ է եւ վստահելի, ընդգծում է Սոս Խաչիկյանը։ Պետական պարտքի հսկայական ավելացող բեռ չի դիտարկվում։ Նույնիսկ այն պարագայում, երբ որ հստակ իրենց հաշվետվության մեջ նշում են, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 100,000 եւ ավել մեր հայրենակիցների մասով կառավարությունը վերցել է բավականին մեծ պարտավորություններ, այնուամենայնիվ այս պարտավորություններով հանդերձ կառավարության բեռը ռիսկային չի գնահատում։ Գործակալությունը երկու սցենար է դիտարկում, որոնցից մեկը կարող է վարկանիշի բարելավման, մյուսը իջեցման պատճառ դառնալ։ Դրական սցենար. Մենք կարող ենք դրական վարկանիշային գործողություններ ձեռնարկել, եթե Հայաստանի հարկաբյուջետային կամ արտաքին հաշվեկշիռներն ավելի ուժեղ լինեն, քան մեր ներկայիս սպասումները։ Մինչդեռ աշխարհակաղակական ռիսկը մնում է զսպված։ Բացասական սցենար. Մենք կարող ենք իջեցնել վարկանիշները, եթե Ռուսաստանից կուտակված ֆինանսական եւ աշխատուժի ներհոսքի ընդգծված հակադարձումը դանդաղեցնի աճը, առաջացնի փոխարժեքի արժեզրկում եւ թույլատնի հարկաբյուջետային ու արտաքին հաշվեկշիռները։ Բացի այդ, թեև դա մեր հիմնական սցենարը չէ, սակայն Ադրբեջանի կամ Ռուսաստանի հետ աշխարհակաղակական լարվածության աճի հետևանքները կարող են սահմանափակել վարկանիշները։ Գործակալությունը նաև հաջորդող 3 տարիների համար է կանխատեսում արել՝ 2025-ին 5, իսկ 26 և 27 թվականներին 4.8% տնտեսական աճ։ Նիկոլայ Ավետիսյան, Արման Թովմասյան, Լուրեր։